Նոր ավարտել եմ իմ աշխատանքային սեանսը, ընկերներ ջան, ու տեսել եմ մի բան, որ երբեմն Pocket Option-ը հնարավորություն է տալիս մինուսավոյ գործարքները չեղարկելու, դա միշտ չի լինում, բայց երբեմն հնարավորություն է տալիս։ Տեսեք, նոր իրականացրել եմ աշխատանքային սեանս, այս գործարքը բացել եմ 5 րոպե, սա երկրորդագոմն էր, ու 4 րոպեից արդեն տեսնելով, որ այս գործարքը մինուս է, տեսել եմ ակտուալ կետ գործարքի ուրիշ արժութային զույգում ու բացել եմ արդեն դագոնը, երրորդ դագոնը, որը որ պլյուս է փակվել, բայց պարզմավ այստեղ մուտք գործելուց հետո ես կարող եմ իմ գործարքներից ոմանք այստեղ չեղարկել։ Օրինակ, եկեք այստեղ էս 800 դոլարանոց գործարքը փորձենք չեղարկել, առաջին անգամ եմ անում, ընկերներ ջան, տեսնենք ինչ կստացվի։ Սեղմում եմ cancel, ինչպես տեսնում եք, այս գործարքը անմիջապես չեղարկվեց, գումարը վերադարձավ իմ բալանսին, այնուամենայնիվ ես այս սեանսում արդեն իսկ պլյուս էի, բայց տեսեք, այստեղից էլ արդեն վերացավ, ընկերներ ջան, այդ 800 դոլար գործարքը, 800 դոլար ստացվում է, երկրորդ դագոնը չեղարկեցի կամ երկրորդ դագոնը ուղղակի բացեցի 1600 դոլարով։